Ողջույն սիրելիներս, Միլայի խոհանոցում այսօր կպատրաստենք իշխան բանջարեղենով եւ առանց մի կաթիլ ջրի։ Տեսակ որքան գայթակղիչ եւ ախորժելի ափսե եմ ստացել։ Եվ այսպես հետևեք ընթացքին եւ դուք էլ պատրաստեք։ Վերցրել եմ միջին չափի մի իշխան, լավ մաքուր մաքրել, լվացել, բաժանել եմ կտորների։ Կտրատեք ինչ չափի որ ուզում եք։ Այնուհետև վերցրել եմ հետևյալ բանջարեղենները՝ կարտոֆիլ, լոլիկ, սողսխտոր, պղպեղներ, նաև կծու տեսակն եմ վերցրել։ Բոլոր այս բանջարեղենները պետք է կտրատեմ կամ շրջանակներով, կամ կիսաշրջանակներով։ Ահա այսպես։ Առաջ լոլիկն եմ կտրատում։ Եթե փոքր է լինում լոլիկը, ես միանգամից շրջանակների եմ վերածում։ Ահա այսպես։ Նախապատրաստում եմ բանջարեղենը, այնուհետև հերթով դասավորում դրանք մեր կաթսայում։ Կտրատում եմ պղպեղը, նույնպիսի 1 սանտիմետրանոց շրջանակներով։ Սոխ կարող ենք եւ օղակներով կտրել, եւ կիսաօղակներով, կախված է սոխի մեծությունից։ Պղպեղներից սա, սիրելիներս, կծու է, փոքր, ահա այսպես, այսքանը հերիք է։ Ես նաև ահա այսպիսի ամբողջական պղպեղ կդնեմ, միայն թե պոչը հեռացնեմ, այսպես կտեղադրեմ։ Եվ վերջին բաղադրիչը, սխտորը, ահա այսպես բաժանում եմ 2 մասի, շատ չեմ մանրացնում, սա զուտ համի համար է։ Մեզ հարկավոր է նաև դափն ու տերև, սիրելիներս, որը ես արդեն իսկ լվացել եմ, սև պղպեղ է մեզ հարկավոր հատիկավոր և կարմիր պղպեղ։ Իսկ այժմ կմանրացնեմ թարմ կանաչին, այստեղ սամիթ է և մաղադանոս, որը շատ չեմ մանրացնի, ուղղակի կբաժանեմ 2-3 ահա այսպիսի խոշոր կտորների, սա զուտ համի համար է, սիրելիներս, սա է այսպես։ Իսկ հիմա անցնում ենք ուտեստը հավաքելուն։ Պատրաստ է և բանջարեղենը, որ արդեն իսկ կտրատել եմ, և կանաչեղենը, և համեմունքները, մեզ հարկավոր է նաև աղ, ես օգտագործում եմ ծովի աղ, ինչպես նաև իշխանը, որ արդեն իսկ կտրատված է, և այսպես, վերցնում ենք միջին խորության կաթսա, առաջին շերտով դնում ենք սոխ, ահա այսպես, լոլիկ, կարտոֆիլը, սիրելիներս, ահա այսպես, անչափ համեղ է ստացվում այսպես պատրաստված ձուկը, ուղղակի հրաշք։ Տեղադրում եմ մի 2 պղպեղ, ահա այսպես, ուղղակի որ համը տա պղպեղը, և ձուկն եմ տեղավորում։ Շարունակում եմ բանջարեղենները դասավորելը։
Դնում ենք կրակի վրա եւ միջին կրակով եփում մինչեւ պատրաստ լինելը։ Ստուգում ենք բարեկամներ 12 րոպե անց, տեսեք ինտենսիվ եռում է եւ տեսեք ինչքան հեղուկ է հավաքվել տակը։ Առանց մի կաթիլ ջրի ամբողջը բանջարեղենի հեղուկն է, սիրելիներս։ Հիմա փնտրում եւ գտնում ենք ձկան աչքը, դեռ եփելու տեղ ունի, եւս 5 րոպե եւ մեր համեղ բանջարեղեններով եփված ձուկը պատրաստ է։ Ստուգեմ կարտոֆիլը եւս, կարտոֆիլը մի քիչ պինդ է, դեռ եփելու տեղ ունի։ Ծածկում ենք կափարիչով, շարունակում ենք եփելը։ Ստուգում ենք, սիրելի բարեկամներ, տեսեք ինչպես է պատրաստվել բանջարեղենը, ստուգում ենք կարտոֆիլը, ամբողջովին եփված է։ Եվ մատուցում ենք, ահա այսպես շքեղ պատրաստված մեր ձուկը։ Եվ վերջ, սիրելի բարեկամներ, համեղ, գեղեցիկ, շքեղ եւ առողջ ուտեստը պատրաստ է։ Սա էլ կաթսան, իմ շատ սիրելի բարեկամներ, տեսեք, ճիշտ իր չափով էր ամբողջ պատրաստությունը։ Ահա եւ մեր համեղությունը պատրաստ է, իմ շատ սիրելի բարեկամներ։ Անպայման փորձեք այսպես պատրաստել ձուկը եւ ձեզ շատ դուր կգա, որովհետեւ այն իսկապես համեղ է ու շատ առողջարար տարբերակ է։